zurecht die Dachgeinhalle zu die Banner. Du Mann, dein Tuna ist, Jara mit dir und mit Wahl, Wahl zum Wahl, du. Ես մասո, բան չեմ աս, ես եղացը կասն եմ, որ ինչ է դուք հայել համպեսնում, որ որոշ բերետները ուղակի մի բերետ, ես թեմայի հետ կապ չունի, բայց ես էլ ետ։